տարբեր կրոնական կազմակերպությունների հավաքների ժամանակ կան անչափահաս երեխաներ, որոնք օրենքով անթույլատրելի են։ Ստեղծել մի հսկողության մարմին, որ այդ կրոնական կազմակերպությունները գրանցելուց հետո վերահսկեն նրանց գործունեությունը և պաղտումների դեպքում կամ փակեն այդ կրոնական կազմակերպությունը կամ հատուկ պատժամիջոցների ենթարկել։ Մենք չունենք ոչ մի օրենք, որով կարող է իրանց սահմանափակել։ Ես Դանիել Պետրոսյանից ինչով համամիջեմ, պետք է օրենքի լրացում, պետք է օրենքը կտրուկ փոխվի, նոր օրենքա պետք կրոնական կառույցների